Հայաստանի Հանրապետության առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնում մարշալույսները խաղաղ չեն։ Արմուրեայի տեղեկություններով Սևան Պրեն կուտակվել տնօրեն Հակոբ Ավագյանի գլխին։ Մեր տեղեկություններով գործադիր Ավագյանին պաշտոնականելու ներքին որոշում ունի, բայց դա անելու համար առայժմ որևէ ձև ու միջոց չի գտնում։ 3 մարտի 31-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ վերոնշյալ կառույցի փոխտնօրեն է նշանակվել Սլավիկ Սարգսյանը։ Արմուրեայի տեղեկություններով Սարգսյանի գործառույթը Ավագյանին վերահսկելը պետք է լինի։ Առանձնապես փորձ չունեցող երիտասարդ է Սլավիկը, տեսչական մարմնի գործառույթներից անտեղյակ է, նրա հիմնական անելիքը պետք է Ավագյանին վերահսկելը, նրա վրա բից գտնելը լինի, ուշի ուշով հետևի, ինչ է անում, ինչպես է անում, որ առաջիկայում նրանից ազատվելու հիմք էլ լինեն, ասում է ԿՊ ամերձ մեր աղբյուրը։ Ինչ վերաբերում է տեսչությունում տիրող իրավիճակին, ապա տեղեկացանք, որ Սարգսյանի նշանակումը հիմնականում աշխատակազմի սրտով չի եղել, աշխատողները լարված սպասում են, թե ի վերջո ինչ է լինելու կառույցի ղեկավար անձնակազմի հետ։